կառավարության զեկույցը, կառավարության ծրագրի իրագործման ընթացքի վերաբերյալ հրապարակված պիտի լինի, առնվազն ազգային ժողովի կայքում պիտի լինի և կառավարության կայքում պիտի լինի, և այնտեղ մանրամասն նկարագրված է, թե ինչա տեղի ունեցել երկրում, ինչ փոփոխություններ են տեղի ունեցել երկրում և ինչ ծավալների փոփոխություններ են տեղի ունեցել երկրում։ Եվ գիտեք, ես ընդհանրապես չեմ կարծում, որ ես շատ պետք է խոսեմ այդ փոփոխությունների մասին, չնայած ազգային ժողովում զեկույց ներկայացնելու ստիպված պետք է լինեմ խոսել, բայց ես ուզում եմ ձեզ մի բան ասեմ, տեսեք, դուք խոսում եք հարցումների մասին, և այդ նույն բանի մասին խոսում էին 2018 թվականի ամռանը, աշնանը, ձմռանը, ընտրություններից առաջ, ընտրություններից հետո, իսկ իրականությունը ուրիշ է։ Սա այն դեպքը չի, երբ որ ասենք վարչապետը չի տիրապետում երկրի իրականության, որովհետև ես շատ հաճախ հենց մարդկանց մեջ եմ և մարդկանց հետ ուղիղ շփման մեջ եմ։ Եվ թույլ տվեք ասել, որ այն, որ փորձում են ասել, որ երկրում չգիտեմ, ինչ-որ գրում են, որ երկիրը չգիտեմ, անկայունության շրջանում է, տուրբուլենտության, այս էլի սկսվում է բանը, ցիկլը, թեժ կարուն, թեժ ամառ, թեժ աշուն, այսա տեսեք ինչ է լինելու, ոչ մի բան էլ չի լինելու, մարդիկ կան, որ պետք է հասկանան, որ իրանց գնացքը վաղուց գնացել է, և եթե հետևից փորձեն Ferrari-ով էլ հասնել, իրենց գնացքի չեն կարող հասնել, իրանց էջը փակված է, և իրանք մի ճանապարհ ունեն, կանգնել ժողովրդի առաջ, ապաշխարել և ժողովրդից ներում հայցել, իրանք ուրիշ անելիք Հայաստանի Հանրապետությունում չունեն, չնայած ասում եմ իրենց բոլոր բաները, ցանկությունները վարել քաղաքական գործունեություն, հասարակական, մենք երաշխավորելու ենք, այն որ միլիոնավոր դոլարներ այսօր ծախսվում են ամեն օր, կառավարության դեմ սև հակակարողություն անելու համար, և կառավարությունը ընդդեմ դրա ոչ մի գործողություն չի ձեռնարկում, որովհետև մեզ համար խոսքի ազատությունը բացարձակ արժեք է, այդ շրջանակները պետք է հասկանան, իրենք Հայաստանի Հանրապետությունում այդ կարգի անելիք ունենալ չեն կարող, իրենք Հայաստանի ժողովրդի շրջանում աջակցություն ունենալ չեն կարող, ուզում եմ միլիոն ծախսեն, ուզում եմ միլիարդ ծախսեն։ Հեգությունի սոցիալական վիճակին կանդրադառնանք, ձեր կարծիքով վերջին 10 ամիսների ընթացքում սոցիալական վիճակը մարդկանց բարելավել է, թե ոչ։ Ես ասել եմ, որ մենք օրինակ 85,000 մարդու սոցիալական նպաստները և թոշակները բարձացրել ենք, 200,000 մարդու աշխատավարձերը բարձացրել ենք, մենք իրականացնում ենք, երբ որ հիպոտեկային վարկավորում 100%-անոց աճը տեղի ունեցել հիպոտեկային վարկավորման, դա մարդկանց սոցիալական վիճակի բարելավման ցուցիչ է, թե բարելավման ցուցիչ չի։ 2019 թվականի հունվարին երկրում համախառն առևտուրը 19%-անոց աճը արձանագրել, դա ցուցիչ է, թե ցուցիչ չի։ Այո, Հայաստանում կան մարդիկ, ովքեր ավելի լավ չեն ապրում, կան մարդիկ, ովքեր ավելի լավ չեն ապրում, բայց Հայաստանում հարցական մարդիկ, ովքեր ավելի վատ են ապրում, որտև տեսեք նույն 2018 թվականի սեպտեմբերին շատ խոսվում էր գնաճի տեմպերի մասին, և մենք կարողացանք շատ կոնկրետ գործողություններով գնաճը զսպել և բերել տրամբանական չապերի։ Եվ մեր քաղաքականությունը հետևյալն է։ Եվ ես ուզում եմ ասել ամենակարևոր փոփոխություններից մեկը, որ տեղի է ունեցել, որն է, որ Հայաստանում կար էլիտա, որը ասում էր, բրինձ բաժանեմ ձեզ ժողովուրդ ջան, բրինձ կբաժանենք, տուկի թել կբաժանենք, կարտոշկա կբաժանենք, կտանենք, բան կանենք, և այլն։ Մենք մեր քաղաքականությունը հետևյալն է, մենք մարդկանց համար պետք է ստեղծենք հնարավորություններ, և մարդկանց սոցիալական վիճակը բարելավելու միջանա, որովհետև նախկին էլիտան ինչ էր ասում, ասում էր, ժողովուրդ ջան, ես կթալանեմ,
Ձեզ մի բան կտամ, սուս կմնացեք, վերջում է ոստիկանությամբ կգամ, ոստիկանությունով ածով, կճնշեմ, որ տներից դուրս գալու համարձակություն չունենա։ Մենք այսօր ասում ենք, «Ա, մենք չենք թալանի եւ երկրորդը ձեզ համար կստեղծենք հնարավորություն, որպեսզի դուք աշխատանքով ձեր սոցիալական պայմանները բարելավեք»։ Որտեղ չկա սոցիալական պայման բարելավելու այլ եղանակ, քան աշխատանքը։ Այո, նախկին քաղաքական էլիտային ձեռնտու չէր, որ մարդը աշխատի վաստակի։ Որտեղ աշխատող վաստակող մարդը քաղաքականապես ինքնուրույն է, ինքնիշխան է։ Նրան հնարավոր չի 5000 դրամ ընտրակաշարքով գնել։ Մեր մոտեցումը հետևյալն է, որ մենք պետք է ստեղծենք հնարավորություններ, որպեսզի մարդիկ աշխատեն։ Եվ ես ասում եմ, ես ձեզ ներկայացրի ներդրումային ցուցանիշները այս տարի, ոնց որ թե գյուղատնտեսական սեզոնը բարենպաստ է դասավորվում, և մենք այսօր բազմաթիվ ծրագրեր ենք իրականացնում, որպեսզի մարդկանց սոցիալական վիճակը բարելավի առաջին հերթին աշխատանքի միջոցով, իհարկե մենք նաև մի շարք սոցիալական ծրագրեր ենք իրականացնում։